Քաղաքականությունը խոսքի մրցույթ չէ, այլ պատասխանատվության արվեստ մարդկանց իրական կյանքը կառավարելու մասին։ Երբ մեկը խոստանում է ամեն ինչ անվճար, նա կամ չի հասկանում պետության մեխանիկան, կամ գիտակցաբար մոլորեցնում է, որովհետև աշխարհում մեկ օրենք կա, որից ոչ մի պետություն չի կարողացել շեղվել։ Ամեն բան ունի գին, պարզապես հարցն այն է, երբ և ում հաշվին է վճարվելու։ Անվճարը սովորաբար պարզապես հետաձգված հաշիվ է պարտքի, արժեզրկման, ճգնաժամի կամ կախվածության տեսքով։ Պատմությունը սա նորից ու նորից է ապացուցել։ Մարդկանց, ժողովրդի զանգվածներին հաճելի խոստումները հաճախ բացել են ճանապարհը ոչ թե բարեկեցության, այլ հիասթափության ու սթափեցման։ Եվ հենց այստեղ է քաղաքական գործչի չափանիշը՝ ոչ թե որքան քաղցր է խոսում, այլ որքան ճշմարիտ է իր խոսքի մեջ։ Լուրջ ղեկավարը չի վաճառվում երազանքներով, նա ասում է՝ ինչ է հնարավոր անել, ինչ ռեսուրսով, ինչ հերթականությամբ և ամենակարևորը՝ ինչով է պաշտպանելու մարդու արժանապատվությունը, որովհետև պետությունը հեքիաթ չէ, պետությունը պայմանագիր է ազնվության, հաշվետվողականության և ընտրության ազատության մասին, և ով պատրաստ չէ այդ պայմանագրին, նա պատրաստ չէ ղեկավարել։